Մեծարգո նախագահ, ձեզ շնորհավորում եմ ընտրվելու կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ եւ մեզ հետևող սիրելի քաղաքացիներ, այսօր քննարկում ենք Հայկ Կոնջիրյանի որպես ազգային ժողովի փոխնախագահ ընտրվելու հարցը, բայց ինչպես նկատել եք, հարցից բոլորը շեղվել են եւ այդ իրավունքից կօգտվեմ նաեւ ես։ Մինչեւ բուն բովանդակության անցնելը մի առաջարկ ունեմ։ Պարոն Ղազինյանի ելույթից հետո առաջացավ, գուցե ուշադիր չեմ եղել, այլ օգել են օգտագործել նման բառամթերք, քանի որ մենք համաձայնության կարծես եկել ենք, որ բարեկրթության սահմանները չենք անցնելու։ Ես առաջարկում եմ, որպեսզի մենք բառերը ընտրելիս ուշադիր լինենք եւ մարդկանց իրենց սեռական պատկանելության հիմքով որոշ հատկանիշներ չտանք։ Օրինակ տղավարի խոսեցինք, ես կարծում եմ, որ խորհրդարանական համար 1 ամբիոնը լավ հարթակ է, որպեսզի մենք դադարենք մարդկանց խոսակցություններին, օրինակ բամբասանքներին ասել կանանց պես խոսեցին, որը ես շատ հաճախ նկատել եմ նաև կանայք, երբ որ խոսում են, ասում են կանանց պես ճշճվացին, կանանց պես բամբասեցին, իսկ այսպես խիստ խոսակցությանը կամ ես գիտեմ դուք ինչ նկատի ունեք, դրան թասիբով խոսակցության, չասենք տղավարի։ Ես կարծում եմ, որ առհասարակ խորհրդանական մշակույթը, խորհրդանական խոսքը լավ տեղ է, լավ վայր է, լավ պահ է մեր հանրությանն ասելու, որ առհասարակ սերով պայմանավորված չեն խոսակցության ոճերը։ Եվ ես վստահ եմ, որ դուք էլ գիտեք, պարզապես սովորության հարցեր։ Ցավում եմ եւ հույս ունեմ, որ դուք առնվազն կին падգամավորների ձեր խմբակցության նկատմամբ նման վերաբերմունք չունեք։ Դուք կարծում եք, որ ցանկացած ձեր խմբակցության կին падգամավորի հետ կարող եք ունենալ նորմալ պայմանավորվածություն եւ դա տղայական պայմանավորվածություն չէ, այլ երկու հասուն մարդկանց միջեւ պայմանավորվածություն է։ Սա իմ առաջարկն է, ես գիտեմ, որ այս առաջարկը դիմադրության կարող է հանդիպել, բայց դե հիմա մարդ ես մեկ էլ ստացվի։ Այս խոսակցությունն այնպես է, որ ես մեր ֆրակցիայում եմ ունենում։ Իսկ հիմա բուն բովանդակությանը։ Ես իհարկե պարոն Խաչատրյանին, Արտուր Խաչատրյանին չարձագանքել չեմ կարող, որովհետեւ պարոն Խաչատրյանը խոսեց սխալների մասին, մեղք ընդունելու մասին եւ ինչի մասին էր խոսում պարոն Խաչատրյանն, ասում էր ձեր սխալը եղել է աղետաբեր։ Պարոն Խաչատրյան, մենք դադարել ենք ինչ որ պահի լինել դաշնակ, մենք դրա համար խնդրել ենք ներողություն եւ չի կարող, դուք չեք կարող չնկատել, որ այն շղթայական գործողությունները, որոնք բերել են աղետի, դրանք ընդհատված գործողություններ չեն, մի ամբողջ պատկերի մի մաս են։ Եվ մենք ներողություն ենք խնդրել այդ վարքագծի մասին, բայց ակնկալում ենք, որ դուք էլ ունակ եք ինքնահայեցողության, որ դուք նույնպես կարող եք նկատել, որ թե բանակցային գործընթացում, թե դաշնակցության կողմից ստանձնած դերակատարության մեջ մի հսկայական չափաբաժին կա նրա, թե ինչ տեղ ունեցավ 20 թվականի սեպտեմբերին եւ մենք դրա համար ներողություն ենք խնդրել, բայց չենք դադարել տանջվել դրա համար։ Այդ ներողություն խնդրելը դրվագ չի, որ անցնում գնում է, բայց կարեւոր է, որպեսզի դուք նկատեք, թե ձեր կողմից առհասարակ այս երկու կողմից տարվող արտաքին քաղաքականության արդյունքում մենք ինչի առաջ ենք կանգնել։ Պարոն Խաչատրյանը շատ հաճախ սիրում է խոսել բանակցային տարբեր փաթեթների մասին։ Այն օրը կրկին խոսեց Քիվեստի մասին։ Պարոն Խաչատրյան, մենք այս մասին խոսել ենք 21 թվականի ընտրություններից առաջ։ Իդեպ պարոն Խաչատրյանի աթոռի հետ եմ զրուցում, ստեղ չի, ուղղակի ես սովորության միշտ թեքվում եմ, ակնկալելով հանդիպել հայացք։ Մենք խոսում ենք բանակցությունների մասին, բայց այս ամենի մասին մենք խոսել ենք 21 թվականի ընտրություններից առաջ, 26 թվականի ընտրություններից առաջ։ Ամբողջը գաղտնազերծել ենք, այս մասին խոսակցությունը դադարել են եւ ընդհանրապես դուք շահեկան դիրքերում չեք խոսելու Լեռնային Ղարաբաղի բանակցությունների շուրջ, որտեղ եւ որ վարչապետը այս ամբիոնից դադարելով լինել դաշնակցական, ասում էր, որ պետք է նշաձողը իջեցնենք, դուք չեք համաձայնել դրան, դուք շարունակաբար կրկնել եք նույն սխալը, էս է մեր եւ ձեր տարբերությունը։ Էս է նրա պատճառը, որ 21 թվականին վերընտրվել ենք, 26-ին վերընտրվել ենք, որովհետեւ դուք չեք նկատում, որ այդ խոսույթը էլ ընկալելի չի Հայաստանի Հանրապետությունում, որ Լեռնային Ղարաբաղի հարցով այլևս ոչ իշխանության կարող է զգալ, ոչ իշխանություն պահել։ Օրինակ Տիկին Մարիաննա Ղաղրամանյանը այս ամբիոնից 300,000 ադրբեջանցիներ վերադարձին հակափաստարկ, ասում է 22 թվականն Ալիևն ասել է։ 22 թվականից
անակնկալ ասեմ, եղել է 23 թվականը, 24 թվականը, 25 թվականը, օգոստոսի 8 է եղել։ Ես չեմ հասկանում ինչի համար է պետք գալ եւ այստեղ ասել, որ 22 թվականն Ալիևն ասել է։ 22 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը նախաստորագրել են խաղաղության պայմանագիրը։ Ստորագրել են Վաշինգտոնյան խաղաղության հռչակագիրը։ Եվ ես ընդհանրապես հավակնություն չունեմ ասելու, թե Հայաստանն ու Ադրբեջանը լուծել են բոլոր կնճռոտ հարցերը։ Բնականաբար չեն լուծել բոլոր կնճռոտ հարցերը, բայց Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնել են այսուհետ, որ բոլոր կնճռոտ հարցերը կարգավորելու են խաղաղության տրամաբանության մեջ։ Օրինակ, պարոն Կարապետյանն այստեղից ասում է, խաղաղության պայմանագիրը չի սպասարկում մեր կենսական շահերը։ Եթե պարոն Կարապետյանն այս ձևակերպումն օգտագործեր միջև այն պահը, որ մենք հրապարակել էինք խաղաղության պայմանագիրը, ես հենց կհասկանայի, որովհետև օրինակ այն խմբակցության ներկայացուցիչները խաղաղության պայմանագիրը հրապարակումից առաջ ասում են, որ այնտեղ Միջանցքի շուրջ համաձայնություն կա, որ ինքը մի աղետաբեր փաստաթուղթ է, բայց եւ որ իդեպ միջև հիմա ԱԳՆ-ի կայքում կա խաղաղության պայմանագիրը հրապարակվեց, ես չեմ հասկանում դրա շուրջ մանիպուլյացիաները։ Կամ դուք ուզում եք ասեք, որ հայ քաղաքացին ունակ չէ հայերենով տեքստ կարդալ եւ այն մեկնաբանել, կամ դուք առնվազն ճշմարտություն չեք ասում մեր քաղաքացիներին, որտեղ խաղաղության պայմանագրի բոլոր հոդվածները պաշտպանում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, սուվերենությունը։ Կողմերը հաստատում են, որ միմյանց նկատմամբ չունեն տարածքային եւ քաղաքական պահանջներ, այսինքն քաղաքական սուվերենությունը նկատի ունեցող պահանջներ եւ այլն։ Ես չեմ հասկանում, ինչի համար են պետք է մանիպուլյացիաները խաղաղության պայմանագրի շուրջ։ Օրինակ, ես այս 300,000 ադրբեջանցու թեման շատ հաճախ նմանացնում եմ Միջանցքի թեմային։ Միջանցքի շուրջ խոսակցությունները նույնիսկ չէին դադարել այն պահին, եւ որ կար թրիփի մասին համաձայնություն։ Գալիս այստեղից ասում էին, Հայաստանը ասել են Միջանցք լինել։ Իդեպ դրա էպոպեա չէ ուզում ասել, բայց դրա այդ ամենաբարձր իմ համար անհասկանալի պահը այն էր, եւ որ Համար 1 թվերի կամ երկրորդների բանավեճի ժամանակ ՀԱԿ-ի ներկայացուցիչը սենց հանել էր թուղթը, կարդում էր թրիփը, կարդում էր սուվերենություն, տարածքային ամբողջականություն եւ շարունակում էր այն անվանել Միջանցք։ Ժողովուրդ, նայեք, կան թեմաներ, որոնց շուրջ անել մանիպուլյացիաներ, իմաստ չկա։ Համար 1 արտաքին ոլորտում խաղաղության պայմանագիր, իմաստ չկա, հրապարակված տեքստ է։ Միջանցք չի լինելու։ 300,000 ադրբեջանցիների թեման իմ համար նույնքան անընկալելի է։ Հետո երբ որ դուք այդքան բարձր եք նշածողը սահմանում ոչ ճշմարտություն չասեմ սուտ, ոչ ճշմարտության, ինչ որ պահից այս քաղաքացին գալու հարցնել են, բա այն ինչ որ մենք ստեղից հարցնում ենք ու դուք չեք պատասխան։ Դուք ասում եք 22 թվին Ալիևն ասել է։ Իմ համար անհասկանալի է, այս 26 թիվն նոր ձևավորված խորհրդարան է։ Հա, իդեպ, պարոն Կարապետյան, մի հատ էլ բան ասեմ։ Դուք իդեպ հստակ օր եք նշել, երբ են գալու ադրբեջանցիներ։ Դուք հստակ օր եք։ Ուրեմն Տիկին Ղազարյանը ինձ հիշեցրեց, որովհետև ես այդքան Թագուի Ղազարյանը լավ է հիշում, ես էլ այդքան էներգիա չունեմ բոլոր ձեր ելույթները հետևելու։ Նախանձելի էներգիա ունի Տիկին Ղազարյանը, հետևում է ձեր բոլոր ելույթներն այս իմաստով իրանից զգուշացեք։ Դուք ուրեմն 2 օր շուտ ընտրություններից հավաքների ժամանակ, ուղղակի եթե սխալվում եմ Տիկին Ղազարյան, ասել եք, որ ընտրվելուց 10 օր անց, մեր ընտրվելուց 11 օր անց, մերսի, վերադառնալու են ադրբեջանցիներ։ Ախր սրանք հայտարարություններ, որոնք տեսաձայնագրվում են, Տիկին Ղազարյանը հենց է։ Այո։ Չէ, դուք ասել եք նաև, որ 11 օր անց, այո, ճիշտ եք ասում, միջոցառումը վերադառնալու են։ Եվ քանի որ ինձ մնաց ընդամենը 1 րոպե, շատ լավ կգաք այստեղից կարձագանքեք։ Խորհրդարանը դրանով էլ լավ է, որ կարող եք միշտ արձագանքել։ Եվ մի բան էլ ցեղասպանության մասով։ Ցեղասպանությունը անհնար է ուրանալ։ Հայաստանի Հանրապետությունում դա նաև քրեորեն պատժելի արարք է։ Որևէ մեկը, հատկապես վարչապետը, որևէ դրվագում, որևէ պահի չի ուրացել հայոց ցեղասպանությանը։ Կրկնում եմ, Հայաստանի Հանրապետություն դա քրեորեն պատժելի արարք է։ Վարչապետը, ես վստահ եմ դուք կարող եք գտնել տեսաձայնագրությունը եւ նորից լսել, խոսել է նրա մասին, թե որ պահից ցեղասպանությունը դարձավ օրակարգային քաղաքական քննարկման օրակարգային հարց։ Եվ այն ամբողջությամբ տեղավորվում է պարոն Եղոյանի այն թեզի մեջ, թե հարցը հետևյալն է, որքանով են ռուսները տեղյակ, թե Հայաստանի Հանրապետության ներքաղաքական օրակարգում, որ հարցերը որ պահի կարող են դառնալ
ներքաղաքական պայքարի առարկա, այսպես ձևակերպեմ, շնորհակալություն։